Եսն փոքրիկ գոհ մանը միշտ խոսքս սկսելը Հայկ Սարգսյանի ինչ են հարվացել այսօր շշով։ Հայկ Սարգսյանի քաղաքական ուժից այն տված 100 հազարավոր քաղաքացիներին են հարվացել։ Մեծարգո վարչապետ աշկայն ժողովի մեծարգո նախակարություն հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ։ Այստեղ նստած ողջ գործընկերների ողջունի փոխարեն կասեմ պրիվետ, այդպես իրենց ավելի հոգեհարազատ է։ Մենք մեր քաղաքական թիմին ուղղված վազմատիվ հարցեր են հնչել ես ցես երեք հարցումը ሉկասելու բանունը կզուգարանում ծեցելով սբանված փողոց փողոցյանի ընտանիքի անդամներին թե ոչ ሉկասելու բանունը հոկտեմբերի 27-ին ազգային ժողովում ուղիղ եթերում համայն հայության աճկի առաջ գնդակահարված պարապետ վազգեն սարգսյանի աժի նախագահ կարեն դեմերջյանի աժի փող նախագահներ յուրի բախշյանի և ռուբեն միրոյանի նախարար լեոնարդ փողոցյանի Բաց կամավորներ Արմենակ Արմենակյանի, Հենրիկ Աբราմյանի եւ Միքայել Քոթանյանի ընտանիքի անդամներին թե ոչ։ Եվ դուք ասելու բան ուն ակ 2008 թվականի մարտի 1-ին Երևանի կենտրոնում գնդակահարված 10 ցուցարարների ընտանիքի անդամներին կարող եք չպատասխանել։ Սիրելի ժողովուրդ։ Ինչ են ասում մենք։ Արամ Վարդևանյանն օրինակ, այս տարիջում Վարչապետին հարցա տալիս ինչ որ 5 միլիարդների ցախոսում։ Արամ Վարդևանյանը ցավում է մεςտեղ չի իր ֆրակցիայի ղեկավար Սերյան Նողանյանին պետք է հարցնի բաղագնի թղամասում գտնվող էս առանցնատունը իրեն պատկանում է թե չի պատկանում դուք եք ես հարցնեմ եթե ձեզ է պատկանում քասեք այդ տղյակը քանի միլիարդ արժե 30 տարի զինվորական է եղել քասեք զինվորականի աշխատավարձով ինչպես է հնարավոր նման առանցնատուն կառուցել եթե ծերնա ինչու հայաստանի հարաբեթության բոլոր զինվորականները նման դրյակներ չունեն եկել միլիարդներից են խոսում դուք ձեր հայտարարությունները նայել եք մարդ կան քան հաշար չգույքը հայտարարել նայում եմ չգիտես անշարժ գույքի գործակալա թե պատկանավորա ինչ եկել է կազգային ժողով դեմիրճյան փողոցը ամեն օր առավոտ ժամը 10-ին ոթոր ժնևի ավտոսալոնն է լինի դուք դες ընդհանրապես կողքից նայել եք Բանկի Թալանի մասին փաստեր եկ Uzum բաց եկ 2019 թվականի օգոստոսին Ազգային անվտանգության ծառայության պաշտոնական մամուլի հաղորդագրությունը պաշտոնական կրկնում եմ 2008-ից 16 թվականներին պայմանագրի արկայության պայմաններում 8 միլիարդ 160 միլիոն դրամի սպառազինություն չի մատակարարվել բանկին ոչ էլ վերջի կոպեկը բացահայտել ել տրվել դրվելա տեղը վարցնեիք ուր այդ սպառազինությունը եկել ասում եք Բյուջե փողը Մերտամ փողն է, Գեգամ Մանուկյանն էր ասում։ Կներեք, դու ո՞ւմ տնից ես։ Այս բարակային։ Պետական պապանության առողջության องค์การությունը Բաղրամյան փողոցում սպանության տեսարաններ բեմադրողներին մեծ ցավ պատճառում։ Նոյեմբերի 10-ին կառավարության ու ազգային ժողովի շենքեր ջարդուկ շուրանելուց հետո Վարչապետի ազգային ժողովի նախագահի նկատմամբ մահապորձերը նպատակին չեն հասել։ Երևի սա իաց հավաստում էս մարդկանց։ Ասում են Այնինչ երեկ ու այսօր տեղի ա ունեցել ազգային ժողովի ժողովրդավարության փիասկոն էր։ Մարտի 1-ն էր ժողովրդավարության բենեֆիսը, երբ իշխող կոալիցիայի անդամերից։ Բայց ինչ են կակնկալում իրենց նախընտրական տեսահոլովակներում մեր զինվորներին բայրագթարներով ռմբահարելու սրփապիղծ կադրերի ցույցադրողներից։ Սա ի՞նչ մակարդակ է, ամոթցես։ Էս դալիջում գտնվելու իրենց դառը զգացողություններից են սիրուն խոսալ հաճախ էս մարտի, կես ամբիոնից։ Ես երբեք քրեական գործերով ածնող 20-ից -20 ավել մարկանց հետ միաժամանակ նույն դալիճում չեմ ըստել։ Ծախեմ նայեմ երբեմն զգացողությունն էր որ Ալկատրասի բանտում եմ, ուզում եմ լողալով դուրս գալ այս դալիճից։ Գիտեք, մենք հաճելի, հա՞, մեզ էլ հաճելի չի, բայց սա ժողովրդի որոշումն է։ Պետք է համակերպվել այդ որոշման հետ։ Պետք է համակերպվենք։ Ինչ են մենք ասում դες, իրեն քաղաքացիներ։ Մենք ասում ենք 2018 թվականի հերոփոխության ըստ Ադրբեջանի ռազմական բյուջեն Հայաստանի ռազմական բյուջեն գերազանցում է 6 անգամ 600%-ով։ Մենք երկու տարում է ռազմական ծախսերն ավելացրել ենք 65%-ով։ Ռազմական ճանապարհները 16-18-18-20-ի համեմատած ավելացրել ենք 140%-ով։ Հրետանային միջոցները ականան դեր հակատանկային միջոցները 730%-ով։ Ամրաշինական կառույցներ 180%-ով։ Մենք զինվորին հատ ենք տվել, զենք ենք տվել, պայմանագրային զինծառայողների աշխատավարձն ենք բարձրացրել։ Մենք 26-27 արվա տալանը լապը հարստահարումը չեն կարողացել լրացնել 1.5 արվա ընթացքում։ Մենք սխալվել ենք, վրիպել ենք, բայց երբեք չենք թալանել։ Մեր ընտանիքի անդամները ապրում են ժողովրդի կողքին, ես քաղաքներում գյուղերում, ու դուք իրոք քաղաքացիներ դա շատ լավ գիտեք։ Ու մենք նաև ասում ենք բանակից յուրացված միջոցներով կառուցված հաստավը զերի վիլաների ամեն մի կարը մի զինվորի ճակատագիրը։ Ժողովրդին մարշալ ներկայացողների մարշալյան կղզիների օվշորների հաշիվների ամեն մի ցենտը մի զինվորի ճակատագիրա, ու դուք իրոք քաղաքացիներ դա շատ լավ գիտեք։ Հարգելի վարչապետ։ Դուրս գանք այս տեղապտույտից ես մարդկանց հետ թե առանց նրանց ես վստահ եմ որ համատեղ ժանկերով հնգամ մի այս հավակնուց ծրագիրը կյանքի են քոչելու սրանում ես ինձ երևս կասկած չունեմ քանի որ կոռուպցիայի ու ընտրակերտարարության արտոնյալների ու անհավասարների հայաստանն էլ չկա այդ անիվի տասնամյակների արդարավոր ընթացքն այլևս կասեցված է ու այդ անևն այլևս երբեք, երբեք երբեք հետ չի պատթվելու շնորհակալություն շնորհակալություն Արտուր Հովանեսյան համեցեք